Ողջույն բոլորին։ Ես Իլոնան եմ, եւ այսօր ես խոսելու եմ հայտնի ֆիզիկոսների մասին։ Սկզբում ասելու եմ նրանց անունը, այնուհետև այն բնագավառը, որը նրանք ընտրել են, եւ թե ինչպես են նրանք հայտնի դարձել եւ ճանաչված եղել։ Այսպիսով, առանց ժամանակը երկարացնելու, եկեք սկսենք։ Առաջինը Մարի Կյուրին է։ Նա առաջին կինն էր, ով ստացել էր Նոբելյան մրցանակ։ Ասեմ ավելին, նա կրկնակի Նոբելյան մրցանակի դափնեկիր է։ Իր ամուսնու հետ, Պիեր Կյուրիի հետ, նրանք ուսումնասիրել են ռադիոակտիվությունը և հայտնաբերել ռադիում և պոլոնիում տարրերը։ Էրնեստ Ռազերֆորդ։ Էրնեստ Ռազերֆորդը զելանդական ծագմամբ անգլիացի ֆիզիկոս է, որը հայտնի է դարձել ռադիոակտիվության վերաբերյալ իր հետազոտությունների շնորհիվ և դրանց համար էլ ստացել է քիմիայի Նոբելյան մրցանակ։ Նա պնդում էր, որ ատոմային փոխակերպման արդյունքում առաջանում է ամբողջապես նոր տեսակի նյութ, որը իր ֆիզիկական և քիմիական հատկություններով ամբողջովին տարբերվում է սկզբնական նյութից։ Ի դեպ, նա ավարտել է Քեմբրիջի համալսարանը։ Պոլ Դիրակ։ Ֆիզիկայի ամենատարօրինակ, ամենայուրահատուկ և տարբերվող դեմքերից մեկը։ Մայրը Անգլիայից էր, հայրը Շվեյցարիայից։ Նա ծնվել էր Բրիստոլում։ Դիրակը քվանտային մեխանիկայի հիմնադիրներից է։ Դիրակը Էրվին Շրյոդինգերի հետ 1933 թվականին արժանացել է Նոբելյան մրցանակի։ Քվանտային մեխանիկայի վերաբերյալ աշխատությունների և էլեկտրոնային տեսության զարգացման համար։ Միքայել Ֆարադայ ծնվել է 1791 թվականին Լոնդոնի Արվարձանում, դարբինների ընտանիքում։ Նա եղել է շատ հետաքրքրվող և տարօրինակ երեխա և հարցրել է ամեն ինչի մասին։ Նա մեծ ավանդ է ունեցել թե ֆիզիկայի և թե քիմիայի բնագավառում, սակայն մեծամասամբ ֆիզիկայում։ Գիտական բազում կոնցեպտներ կրում են նրա անունը։ Կատարել է աշխատանքներ մագնիսականության և էլեկտրաէներգիայի բնագավառում։